Ծառանձ համայնքում առաջին անգամ է շատ ուրախ եմ եւ հաճելի օրը ասեմ որ քաղաք դերասան ինքը եւ ուսուցանները եւ նկարողները միջև ասում Գնացել եմ նկարչության 12 տարեկանից եւ սիրում էի նկարել, առաջուց նկարներ ես նրան ցույց էի տվել, նա էլ դուրն եկել էր եւ ասեց, որ գնամ իր մոտ պահամունքի։ Ես առաջուս գնացել եմ նկարչական, երբ որ ես տանը նկարում էի, մայրիկս նրան տարավ ցույց տվեց իմ նկարները, նրա դուր եկավ եւ ուզեց որ գնայ նրա մոտ նկարչական։ Նրա հետ շատ լավ է նկարանելը, շատ զգացված եմ, որ նա իմ ուսուցչուհին է։ Ես նրան դիմում եմ գվարի կամ գոգ։ Այո, նրա հետ շատ հեշտ է աշխատելը եւ շատ հասկանալի է։ Մայրիկս տեսա, որ լավ եմ նկարում եւ տանը շատ էի նկարում, նրան տարավ եւ ցույց տվեց իմ նկարները եւ դուրն եկավ իմ նկարները եւ ասեց, որ գնամ նրա մոտ նկարչության։ Այո, եթե նրա հետ շփվում ենք, շատ եթե գուարիկի հետ շփվում ենք, ապա շատ հեշտ է նրա այդ նկարչությամբ զբաղվել։ Նա հասկանալի բացատրում է եւ հասկանում ենք։ Ցուստալով բացատրում եմ ես։ Հիմնականում նկարում եմ գրաֆիկա եւ ջրաներկով։ Իսկ առաջ նկարում էի գուաշով, հիմա ջրաներկով։ Հա, արդեն լավ հաշվել եմ եւ ամեն ինչ լավ է։
մեկ ու կես տարի արդեն հաճախում եմ նրա մոտ 10-13. Համար նա շատ լավ մարդ է եւ լավ ուսուցչուհի է։ Շատ հեշտ է բացասում նկարելուց եւ սիրում եմ նրան։ Ինքը լավ դասատու է։ Հակոբյանն է։ Я был приглашен на эту выставку детского рисунка и, посетив эту выставку, я почувствовал себя еще раз ребенком, когда я в детстве рисовал и подбирал краски, всевозможные тона, чтобы изобразить что-то вот такое настоящее. Рисовал, до сих пор у меня от этого детства, от этих рисунков осталось хорошие воспоминания. Жаль, что эти рисунки у меня потом при переезде они потерялись. Но были рисунки, которые я очень любил. И вот сейчас, когда я смотрю на эти вот рисунки детей, я вижу такой глубокий мир, такой хороший талант, как дети изобразили свою душу со своей всей полной энергетикой, изобразили такие гаммы цветов. Ну, фантастика, я бы хотел сказать, что вот в селе, да, есть возможность организовать, я бы сказал, там небольшую студию, которая работает всего лишь 1.5 года, но ребята уже показывают очень хорошее мастерство. Рисунки очень хорошие, и дети очень хорошие. Я думаю, что мы еще встретимся. При организации таких вот выставок детских рисунков мы тоже этих ребят будем приглашать к себе. Պետք է ասեմ, որ ինձ համար շատ ուրախալի փաստ էր, որ Հացիկ գյուղում, գյուղապետարանում է կազմակերպել այս տեսակցուցանդես, որովհետև ես երևի թե իմ կյանքի մեջ առաջ անգամ նմանատիպ ցուցահանդեսի ականատես եղա, բոլոր ժամանակներում մեծ քաղաքներում է ցուցահանդեսները լինում, բայց որ այս հաջելի անակնկալ գյուղում ինձ համար առաջին հերթին անակնկալ էր, շատ նախ այդ փաստը իրոք շատ ուրախալ է, երևի ոչ միայն ինձ համար, նաև բոլորի համար։ Իսկ ինչ վերաբերում է Գոհարի աշխատանքներին, ես Գոհարին ծանոթ եմ դեռ փոքրուց, իմ աչքի առաջ է նա մեծացել և իր նկարչական մեղրդությունը և իր կրթությունը փաստորեն ես ականատեսն եմ եղել։ Կերազանց քննադատականներով ավարտել է մեր քաղաքի ակադեմիան, ինքը պրոֆեսիոնալ նկարչուհի և շատ համեստ անձնավորություն։ Ես տեսա նրա ճրաներկա աշխատանքները, շատ թարմ էին, շատ գեղեցիկ էին, խոշ չկա, ճրաներկայի յուրահատուկ մոտեցմամբ, ներկաբնակի պարզությամբ, թեթևությամբ, պարզությամբ և պատկերի խորությամբ, որովհետև իրոք պատկերել է Դարբատ գյուղից, Դարբատ գյուղը մենք գիտենք ամենափոքր գյուղերից մեկն է Հայաստանում և գրեթե լքված։ Եվ այդ փոքր գյուղի այդ քարակույտերի մեջ ինքը գեղեցիկն է, փնտրել ու գտել և ներկայացրել եմ ես։ Իսկ ինչ վերաբերում է մնացած երկու աշխատանքներին, որոնք իրեն աշակերտուհին են, Հասմիկի և Անիի գործերը, ինձ ուզեցին, որովհետև գյուղական պարզությամբ
գյուղական այդ ամիջականությամբ ինձ թեմատիկայի ընկալումով շատ հետաքրքիր էին եւ կրոնական թեմաներ կար հեշտակներ եւ ասենք նոյան տաբան եւ նաճուրմորթներ որոնք կատարված էին արդեն զգացում է ուսուցչուհու գլխավորության գլխավորությունը եւ մի ասեմ որ այ գոհարի ներկայությունը այս գյուղում եւ իր արդյունքը կգտա Pastorin Veskyurum, naev kain ayl negarchner hatkapes Reming Manugyan es gyughatsir yev yesor pastorin inge mez et che harkank es madutselov nran vor pastorin nranits eto sharnagutyunner yegav yev es gyughum es gyughapetano karogatsa kazmakerbel nmanati michotsarvnis naev tesa kar naev parayin khum vor inch naev khuzets pastore gyughum Տերևս կյանքը իրենք փորձում են աշխուժացնել, պիտի իմ երախտիկի խոսք ասեմ նաև գյուղապետարանին, որ այս դալիճը գյուղապետարանին տրամադրվում է և հատուկ ուշադրություն է դարձնում, կեցեք նրան, իսկ նաև խրախուսական ասեմ, որ էլ ավելի թող կարողանան իրենց միջամտությունը գյուղական աշխարհի և բնակությանը կապել հենց տեղին, իրենց բնակավայրին, իրենց հողին, այդ հողուճերին և արվեստը իրոք այս տեղաներից է ծնում։ Ծառը ճիշտ է, անմիջապես երևում է մայրաքաղաքում, բայց չմոռանանք, որ արմատները մեր ամբողջ Հայաստանի սահմանների մեջ են։ Այս արմատներից պիտի սրվի ամբողջ մշակույթը և դապես հայկական կյանքը։ Ես ուրախ եմ դրա համար։ Դե կարիքը դերևս 2 տարեկանից է սկսել նկարել, թե խզբզոցներ պաներ, ու հետո մենք տեսանք էդ ամենը, սկսեցինք Մկրտչյան Սուսանայի մոտ տարանք, ինքը բազմաթիվ պաներից, արվեստի ճյուղերից ընտրեց նկարչությունը, ու տեղից հենց սկսվեց իր այդ ամեն ինչը, առաջին ցուցահանդես ունեցավ Մկրտչյան Սուսանայի մոտ, կերա գիտական կենտրոնում։ Նու հետո ընդունվավ ակադեմիա մեր Գյումրի կեղարվեստի ակադեմիայի Գյումրիի մասնաճյուղում ավարտեց բավականին բարձր քննադատականներով, մենակ այն արվեստի պատմության, որոնք որ պատմահումանիտար բաներին դե իր հետ կաված, հա, այդ ցուցահանդեսը այսպես էր, կարիք շատ բազմաթիվ ցուցահանդեսների մասնակցել, թե անհատական, թե ընդհանուր, սա իմ մտահղացումն է, իրանը նաև, որ մենք ուզենք գյուղի ժողովրդին մոտեցնել արվեստին, երեխեքի մեջ սերմանել այդ ամեն ինչը, որ ոգևով են ես ցուցահանդեսից իրանք կարողանան իրանց տաղանդը տեսևորել նման ձևով, ինչոր իրանց ընկերուհիները, գարեգի աշակերտուհիները։ Ու միևնույն ժամանակ ուզենայինք, որ բոլորը տեսնեին, որ գյուղում էլ կարելի է այսպես սիրուն բաներ անել։ Հիմնական նպատակը դա է, ու մեկ էլ կավված մեր տեղական ինքնակառավարման մարմինների 15-ամյակին ու Հայաստան Հանրապետությանը 20-ամյակի նվիրված։ Մի թեմայի հարցը այսպես է, սա ոնց որ մի հատ հաշվետվություն լիներ գյուղի հանրությանը, թե ինչ են կարել մենք գյուղում, ես 5 տարիների, ես 5 տարի եղամ ընդամենը ստեղ եմ ապրում, թե գարիկը ինչ արել, ես երեխեքը ինչքան են առաջ գնացել, գնահատում են նրանց նկարները, չեն գնահատում, հիմնական նպատակը դա է, որ բոլորը գիտեն, որ եթե ցանկություն լինի, մի քիչ տաղանդ լինի երեխայի, այս ամեն ինչը կարելի է անել։ Ինքը իր այդ ես զրույցներ շատ եմ ունեցել, իր անունից կարող եմ խոսել, հիմնական իր ոգեշնչողը տրամադրությունն է, տվյալ ժամանակի համար, եթե ունեցավ լավ տրամադրություն, ուրեմն վառ գույներով կնկարի, վատ տրամադրություն, մի քիչ գույները ավելի այլ կլինեն։
ինքը շատ հուզական էր, շատ անկեղծ էր նկարների մեջ, ու նույնը ներշնչում է, նույնը դաստիարակում է երեխեքի մեջ, իր տաշակում է։ Գյուղական պատկերներ էստեղ մեր գյուղում է նկարել, տարբեր տեղերում է նկարել, հիմնականում դա է, բայց տանական նկարներ, որոնք այլ թեմաների են վերաբերում, մեր հիմնական նպատակ, որ գյուղը պատկերենք, որ այս ցուցանդեսը ցույց տանք, որ գյուղի համար է եղել։ Մեր գյուղն է այս նկարների մեջ, այս ամեն ինչը մեր գյուղի համար է։ Այդքան բան։ Պետրոսյան Լևոն։ Մենակ ոչ տերով։ Բայց շատ ուրախ կլինեն, եթե ունենան։